հեռացար անխոս, մնացի մենակ, սիրտս ճակ տվեց անզորությունից, ու սերս թափվեց կատ-կատ անճարակ, բայց չխենթացա քո դաշանքայլից։ Գուցե պարտվեցի սիրո մեջ անգութ, տարվելով շքեղ վարդերի բույրով, սիրեցի շրջել գիշերներում մութ, քեզ անիրական համբույրներ տալով։ Չգիտեմ, ինչպես մենք բաժանվեցինք, չեմ արդարացնի ոչ ինձ, ոչ էլ քեզ։ Ինչ չհասկացա կամ շփոթեցի, մեր սերը այնքան քնքուշ էր ու հես, բայց դեռ ապրում է իմ սերը, դեռ կա, մարող մի ճրակ ցոլում է իմ մեջ, գուցե գա մի օր այն կրակ դառնա ու այրի հոգիս բոցկլ տան շեջ։ Ես շատ եմ փորձել սերս հրովկան ծանծաղ լճի պես իմ մեջ չորացնել, հույսս չեմ կորցրել իմ հացիր, սակը մարող կրակս փարոս է դարձել, ես հրաբուխ եմ սրտումդ պահված, դու դա լավ գիտես բոլոր բոլորից, կարող եմ ժայթքել մի օր չսպասված ու սիրով այրել քո հոգին նորից։ Ես կսպասեմ քեզ, գիտե որ կգաս, դեռ սպասումիս փարոսն է կանչում, կգաս ականջիս մեղմ կշշնջաս, որից նից լավին դու չես ճանաչում։